Դա ոչ մի պատահական դժբախտ դեպք կամ հրդեհ չէր։ Այդ կապիտանը ինչ այդ ժամին ինչ գործ ուներ այդ կացարանում, որ ոչ մի օր ինքը այդ ժամին ենել ինքը ոչ մի օր այդ ժամին ինքը դեղ չի եղել։ Այդ օրը հանկարծ որոշեց, որ գնա վառարանը բենզինով վառի ու զինվորները տակտակ քնեն։ Որտեղ է, գիտեք, որ այնտեղ չի եղել երբեք։ Միշտ էլ հարցրել ենք երեխեքին, Վալոզիային միշտ հարցնում ենք, թե վերադաս կա ձեր մոտ կամ աֆիցեր կամ ինչ որ սպա։ Միշտ էլ ասում էր, չէ, մենք զինվորներով ենք։ Չգիտեմ, ճիշտ է եղել, որ գնան կան, բայց գիշերվա այդ ժամին ոչ մի կապիտան, ոչ մի սպա չի եղել իրենց հետ։ Էն էլ որ զինվորները քնեն, պարկեն քնելու իրանց հանգստի ժամին, կապիտանը բենզինով վառարանը վառի, որ զինվորները տականան։ Տենց բան դուք լսել եք։ Հադուկ դրա համար էր այդ կապիտանը դեղ։ Ոչ մի ցուցմունքի մենք չենք հավատում, ոչ մի այդ վարկածների, դրանք լրիվ հեքիաթներ են, լրիվ հեքիաթներ։ Վարչապետը, որ այդ 19-ի առավոտ դեպքից հետո ինքը ժամը 10-ին արդեն ելույթ էր ունենում ամբիոնից ու ձևերը ցույց էր տալիս, թե սպա կապիտանը բենզինը ոնց է լցրել վառարանի մեջ ու չգիտեմ շպրտել է, ինչ արել, այդ հեքիաթները թող ծնողներին չպատմի, ժողովրդին չմոլորեցնի։ Իրա ենթագաները իրան են հեքիաթ պատմել, բայց ինքը թող այդ հեքիաթները մեզ չպատմի։ Բոլորն են մեղավոր, վարչապետից մինչև Վերջի Պաշտոնյան, նախարարից մինչև շարկային զինվորը, բոլորը մեղավոր են, բոլորը։ Դա դիտավորություն է, դա ոչ մի պատահար չէ, ոչ մի պատահական հրդեհ չի եղել այդտեղ։ Երեխեքը անգիտակից են եղել, եթե իրենք գիտակցություն ունենային, իրանք այդ կրակի միջից դուրս կգան, եթե հրդեհ լիներ։ Այդ երեխեքը անգիտակից են եղել, այդ ժամին իրանք քնած չեն եղել։ Ինչ որ մի բանով այդ երեխեքին քնածրել են, ինչ որ մի բանով, թե սննդով են թունավոր է, թե ջրով, թե թունավոր գազ, այդ արդեն թող հետաքնությունը պարզի։ Ես ինչ իմանա, ինչ ա կատարվել։ Իմ լուսավոր տղա, իմ անուշ տղա, ես չէ որ պիտի կողամ, միայն ընկերներին հարցրեք, հարազատներին, դասընկերներին, ուսուցիչներին, ես ոչ մի բան չեմ ասի իրա մասին, ուրիշներից հարցրեք, թե ինչ տղեկ էին։ Շատ էր կովում ընկերներին, շատ լավ ընկերներ էին, մի օր չէր բողոքում, շատ սիրով էին իրար հետ, հանակներով, կատակներով, միշտ զրուցում էին, խոսում էին, կողքից ընկերները բարևում էին, անունները տալիս էին, ես չեմ հիշում այդ կարմանրամասը անունները։ Դուք չգիտեիք ինչ պայմաններ էր այդ տնակ ու այդ տանը, որ իրանք գիտեի, պատմելով, նկարներով գիտեի, չէր թողում ենք գնայինք, չէր ուզում, միշտ ասում ենք, աղջիկս էր փոքր է, միշտ ասում էր, մեծ տղաս, որ ծառայում էր Հադրութում, գնում ենք մենք միշտ, այդքան ճանապարհ գնում ենք, բայց այստեղ Հայաստանի մեջ ասում ենք, Վալ ջան, ասում ենք, գանք տենանք, չէր թողում, ասում էր, լրիվ տղամարդ եմ, ման ջան, Գասն ջան, ես չէր թողում, համաձայն չէր, նեղվում էր ինքն էլ, ես էլ չէի ուզում, ասում ենք, թող իրա ուզածով լինի, ախպերներ գնում, որոնք տղան, միշտ իրանք էին գնում դիմավորում, հետո ճանապարհում, մինչև իրանց այդ կացարանը, այդ տունը։ Այսինքն տեսել էին ձեր, հա, մի քանի անգամ, ինչ պայմանները, մի քանի անգամ եղել են երեխեքը, պայմանները ճիշտ է, շատ վատ էր, բայց եթե այս դիտավորյալ, այս հանցագործությունը չանեին, էլի երեխեքը իրանք լավ էլ ամեն ինչը հասկանում էին, լավ էլ ամեն ինչը տեղը տեղին, հանցագործություն է, սա հենց նենց պատահար չէ, պատահական դեպք չէ, չգիտեմ։ Իսկ այդ տեղեկությունը, որ դուք ասում եք, հա, ինչ-որ մանրամասներ ձեզ հայտնի են այդ ենթադրյալ հանցագործությունից։ Չէ, ոչ մի մանրամաս էլ հայտնի չի, մենակ մենք մեր մտածելով, մեր ենթադրություններով, երեխեքի պատմելով, երեխեքի ասելով հիմա ենք հասկանում, վերլուծում մեր
Բայց ոչ մի պաշտոնական բարգած, այդ ամեն ինչը հեճատա։ Այդ ուղղակի ուզում են ժողովրդին մոլորեցնեն։ Երկրի վարչապետը ամբիոնից ելույթ ունենում, այդ միմոսի նման, այդ ցույց տալով ծնողներին, որ նայեք, տեսեք, սենց կապիտանը բենզինը լցրել է, վարարանը վառել է, այդ ինչ կապիկություն է, այդ ինչ միմոսություն է, բայց բան են անում։ Փոխանակ մի հատ սկիոր հայտարարեին, մի հատ գոնե ցավակցություն, քանի օր անց է նոր ելույթ ունեցել ցավակցական խոսքով։ Այդ ղեկավարի վայել, ինչ, այդ ինչ է, այդ ինչ ղեկավար է։ Մեր իշխանություններն են մեղավոր, նախարարից մինչև շարկային մեղավոր են։ Չեն այցելել ձեզ։ Ոչ մի անգամ։ Մենակ այդ օրերին ինչ-որ զորամասից, իրենց զորամասից եկել զինվորները, բայց ոչ մի պաշտոնյա չի այցելել։ Ոչ մեկից ոչ ինչ եք անելու, խոսի չեմ դուրս հետևելու եք գործին։ Մենք շատ հետևողական պիտի բոլորս միավորվենք ծնողներով, հարազատներով, մեր պահանջը այն է, որ արտարության հասնենք, արտար Դադաստան ստանան, բոլոր մեղավորները պետք է պատժվեն, բոլոր մեղավորները։